Հետ միջորեի ժամը 4-ն Future-ին ներգայացրենք հայերեն լուրերու հաղորդումը և գսկսինք խորակիրներով։ Բանակը ագանված ինքնաշարժմը գբայտեցնե բեկայի մեջ։ Սկուշավոր հանտարդություն գդիրե Տրիպոլիի փողոցներուն վրա։ Խրիմի մեծամասնությունը գբահանչե միանալ ռուսյո տաշնության։ Լիբանանեան բանակի հետախուզական ծառայությունները այսօր արվոդյան գասկաձելի ինքնաշարժմը բացահայտեցին Ռասը բալբեկ շրջանի մայրաբետներու վարժարանին մոտ։ Զինվորական մասնակետը իսկույն ժամանեց դեպքի վայր և բացահայտեց մոտ 170 կիլոգրամ գշրող բայթուցիկ նյութեր ինքնաշարժին մեջ։ Նկատի առնելով ինքնաշարժը դեղափոխելու վտանգները, բանակը ինքնաշարժը դեղույն վրա բայթեցուց անոր վրա արձակելով արպեժը դիբի հրթիռմը։ Ինքնաշարժին մեջ գտնվող գասկաձյալները փախուստված են անձանոտ ուղղությամբ և այժմ կհետապնդվին։ Այս կապակցությամբ բանակը ՖԿՀ շրջանի բարձունքներուն վրա կգադարե հետապնդումի գործողություններ։ Երեք գիշեր ագանված ինքնաշարժմը բայթաձեռ թիրախնդրելով Նեբի Ասմեն քյուղը բեկայի մեջ։ Այնտեղ անձնասպանը իր վարած Grand Cherokee ինքնաշարժի 120 կիլոգրամ գշրող բայթուցիկ նյութերը բայթեցուցաձեռ քյուղի մուտքին, պատճառելով առնվազն երկու զոհ և քանի մը վիրավոր։ Ըստ տեղեկություններուն ինքնաշարժը շատ արագ կսուրար, Հզբալայի անդամներ հետևած են անոր և փորձած են զայն կանգնեցնել, սակայն անձնասպանը ինքզին բայթեցուցած է։ Լիբանանեան բանակի միավորներ իսկույն ժամանեցին բայթումի փեմավայր և բացին հետաքնություն։ ԺՊՀ-ի նուսրագազմագերբությունը հաղորդակրությամբ մստանցնեց գործողության պատասխանատվությունը։ Իսկ այսօր արավոտյան հետաքնությունները ավարտեցան և բանակը վերապացավ Նեբի Ասմենի այդ ճամփան։ Սկուշավոր անտարդություն կդիրե այսօր արավոտյան Տրիպոլիի մեջ, քանի մը օրդեված զինյալ ձանր փախումներ են ետք։ Երեք գիշեր ձանր ընդհարումներ տեղի ունեցած էին ԲԲՏ Բենե Ժաբել Մահսեն շրջաններուն միջև, որոնց ընթացքին կորզածված էին թիբուգահար զենքեր, ռումպեր, հրացիկներ և հրթիռներ։ Լիբանանեան բանակը ամրապնդեց իր թիրքերը քաղաքին մեջ, հագատարցեց հրացկության աղբյուրներուն և գադարեց խուզարգումներ բացահայտելու համար հավանական գասկաձյալները։ Ըստ տեղեկություններուն, քաղաքին մեջ վերջին 3 օրերուն տեղի ունեցած փախումներու 20-րդ փուլին սպաննված են առնվազն 17 անձեր, իսկ վիրավորներու թիվը հասած է 70-ի։ Տրիպոլիի քաղաքացիական գազմագերբությունները հրապարակեցին հաղորդակրությունը, որուն մեջ կոչուղեցին լուծում գտնելու քաղաքի այս բաց վերքին։ Հանրապետության նախագահ Միշել Սլեյմեն Բաբդայի Բալադեն տրվադեց Լիբանանեան բանակին և ապահովական ուժերուն աշխատանքը ահապեկչության թեմ բայքարի և գասկաձյալներու հետապնդման առումով։ Նախագահը իր այցելուներուն հետ ունեցած տեսակցություններուն ընթացքին դիտել տվավ, որ ապահովական քայլերուն շնորհիվ կարելի է ղազե սահմանապահել ահապեկչական հարձակումներն ու գործողությունները, որոնց նպատակն է սարսափ և գործանում տարածել Լիբանանի մեջ։ Նախագահը ապահովական ուժերուն գոչուղեց պատրաստ վիճակի մեջ մնալու, երկրի ազգային համակոյակցությունը պահպանելու և հարձակումներուն ու թավադրություններուն թեմ դնելու համար։ Սլեյմեն ընդհանուր անվտանգության ընդհանուր դնորեն զորավար Աբես Իբրահիմի հետ քննարկեց պաղեստինյան քաղաքագայաններու մեջ տիրող կացությունը։ Իսկ դատական կերակույն խորհրդի նախագահ Ժան Ֆեհդի հետ նախագահը քննարկեց ահապեկչական թղթաձրարներուն կծով ծերփակալված կասկածյալներու թղթաձրարները։ Վարչապետ Ամեմ Սալամ ցավ հայտնեց Տրիպոլիի մեջ տեղի ունեցող միջաթեբերուն, զոհերու և վիրավորներուն համար։ Սալամ քաղաքական գործունյա ուժերուն գոչուղեց միջամտելու, բանակին ու ապահովական ուժերուն զորակցելու, բաղեստինցիներուն անվտանգության և քաղաքացիներուն անվտանգության պահպանման համար որևէ չանք չխնայելու։ Սալամ դատապարտեց Նեբի Ասմեն շրջանին մեջ տեղի ունեցած ահապեկչական գործողությունը, որ ցկած էր զոհեր, վիրավորներ և նյութական վնասներ։ Վարչապետը միաժամանակ դատապարտեց Բեկայի սահմանային Արսել, Լեբուե և այլ քյուղերը թիրախնդրած զոթային և հրթիրային հարձակումները։ Այս ձիրեն ներս նշենք, որ այսօր արավոտյան 4 հրթիրներ ընկածեն Լեբուեի վրա վիրավորելով մեկանց։ Սալեմ լիբանանցիներուն գոչուղեց ինքնազսպումի և հանդարդության, պահպանելու համար քաղաքացիներուն միջև համակորձակցության մթնոլորտը և հանդարդությունը։ Սալեմի խոսքով անհրաժեշտ է պահպանել երկրի գայունությունն ու անվտանգությունը, ինչպես նաև սահմանադրական հաստատություններուն աշխատանքը, մանավանդ այս սկայուն հանքրվանին։ Սալեմ վարչապետարանին մեջ տեսակցեցավ բանակի ընդհանուր հրամանատար զորավար Ժան Ահուաժիի հետ, որուն հետ քննարկեց զանազան շրջաններու մեջ կորձատրվող ապահովական քայլերը։ Վարչապետը տվավ իր հրահանգները թեմ տնելու համար ապահովությունը խախտողներուն, մանավանդ Տրիպոլիի մեջ։ Աննա և լիբանանեան բանակեն պահանջեց գայունացնել սահմանային կոդին վրա դիրող գացությունը։ Վարչապետը փաղանքավոր գուսակցության երեսփոխաններեն Սեմ Իժմայելի հետ քննարկեց կառավարության ընդհանուր աշխատանքային ձրագրին կծով փաղանքավոր գուսակցության թիրք որոշումը։
Բեկայի ոչռաթա դադյանը տադախազ ջանը պսայբիսի կլխավորությամբ մհերը տլեյսը և երկու սուրյացի ծերպագալիալներ տադաբարդեց արևանքումի խմպակ կազմելու մեղատրանքով։ Տադախազը որոշեց տաժանագիր աշխատանքով ծգյանը սպանդարգության տադաբարդել 3 մեղատրիալները։ Իսկ տրամական արձերու ընտանուր տադախազ Ալ Իբրահիմ պացավ Բեյրութի ղարավարական հիվանդանոցին մեջ գումարներու յուրացման և չարաշահումի գծով հադուկ հետաքնությունը։ Այս առումով տադախազը հարցակնեց շարքմա անցեր։ Լիբանանեան ուժեր գուսակցության նախակահ Սամիր Ժաժա պատրաստակամություն հայտնեց լուրջ երկխոսությունը սկսելու Հեզբալայի հետ։ Ժաժայի խոսքով Հեզբալայի հետ անձնական կամ հարանվանական խնդիրներ չգան, այլ դարագարձությունները քաղաքական տեսակետերու մեջ են։ Ժաժայի խոսքով Հանրապետության նախակահության ընտրությունը 14 մարտի քաղաքական ուժերուն համար կհամարվի գլխավոր մարդահրավեր և ճակատամարտ։ Լիբանանեան ուժեր գուսակցության նախակային համաձայն նոր կառավարության աշխատանքային ծրագիրը նման է նախկին վարչապետ Նաժիբ Միաթիի կառավարության ծրագրին։ Ժաժա վերահաստատեց, որ իր գուսակցության երեսփոխանները ներկա պիտի գտնվին կառավարության վստահության քվե շնորելու նիստերուն, այնուամենայնիվ անոնք վստահության քվե պիտի չդան նոր կառավարության։ Իսկ այժմ գնացինք ծանոթային դատարի, որ մեյեթ կխոսինք Սերբիո ընդրություններուն մասին։ Հակառակ որ աշխարհի երկրներու մեջ Խրիմի հարակվեն արտենիս կավարդաձե հաշվակներու նախնական տվյալներով ընդրոներուն 96.8% կվեարգաձե Ռուսիո միանալու օկտին։ Խրիմ արտենիս քրճագաձե իր անկախությունը եւ Ռուսիո միանալու պաշտոնական թիմում ներգայացուցածե։ Խրիմի խորհրդարանի ջնշող մեզամասնությունը պաշտպանած է այդ որոշումը այսօր գայացած արդագաղ նիստի ընթացքին։ Խորհրդարանի նիստին նաև հայտարարված է բոլոր ուկրաինական ընդրություններու ասկայնացումը։ Հակառակ որ աշխարհի երկրներու մեծամասնությունը այս հանրակրվեն օրինական չեն համարեր, սակայն Խրիմի իշխանություններ արդեն իսկ Ռուսիո միանալու կորձնական քայլերը սկսած են ձեռնարկել, սկսյալ ռուբլի տրամանիշի ворթեկրումով։ Խրիմի խորհրդարանը նաև գոչ ուղղած է մագին եւ աշխարհի դարբեր երկրներուն ջանչնալ Խրիմը որպես անկախ պետություն եւ ընդունել իր պաշտոնական միացումը Ռուսիո։ Ուկրաինայի ժամանակավոր նախագահ Ալեքսանդր Թուրչինով հանրակրվեն որակեց մեծ խեղ գդակություն։ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա իր ռուս տոնագից Վլադիմիր Պուտինին հավաստիացուց, որ իր երկիրը եւ աշնագիցները երբեք օրինական բիդի չնկատեն այս հանրակրվեն, սպառնալով բաժամիջոցներ գիրառել Մոսկվայի վրա, մինչ Պուտին բնդեց, որ Խրիմի հանրակրվեն ամբողջությամբ կհամապատասխանի միջազգային օրենքի նորմերուն։ Եվրոմիության արդակին քաղաքականության քերակույն հանձնագետ Քեթրին Աշտոն գոչ ուղեց Ռուսիո գառուցողական երկխոսությունը սկսելու Ուկրաինայի հետ, մինչ Եվրոմիությունը արդեն իսկ կքննարկե Ռուսիո նկատմամբ որոշ բաժամիջոցներու գիրառում ռուս բարձրաստիճան պաշտոն Յաներու դրամադնային հաշիվներու սառեցման եւ վիզային սահմանափակումներու դեսկով։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդ հայտարարեց, որ Խրիմի խնդրի խորացման բարակային Ռուսիո հետ ռազմական համագործակցությունը կվերանայվի։ Փարիզի մեջ գայացած մամլոյ ասուլիսի ընթացքին Օլանդ հայտարարեց, որ Խրիմի հանրակրվեն իրավապանական հիմք չունի եւ գոչ ուղեց խնդիրը լուծել բանակցություններու միջոցով։ Իտալիա, Ճապոն եւ Կանադա եւս Խրիմի հանրակրվեն անօրինական նկատեցին։ Այլ կետնի վրա Ռուսիո նախագահ Վլադիմիր Պուտին ոչ մեկ ցեւով ափսոսած, որ Ռուսիա գրնաթուրս մնալ մեծն ութնյագի գազմեն։ Նախապես գերմանական Շպիգել համացանցային գայքը քրած էր, որ Ռուսիո գործընկերները մեծն ութնյագի մեջ կպատրաստվին ամառը Սոչիի մեջ գայանալի քանդիպումը գազմագերբել մեծն յոթնյագի ցեվաչափով, որոնք գլխավոր դրտաբաճառը վերջերս Ուկրաինայի մեջ դեղի ունեցող իրադարձություններն են։ Գայքի դվյալներով մեծն Բրիտանիա իշխանություններ արդեն առաջարկած են գազմագերբել այլ ընդրանքային հանդիպում Լոնդոնի մեջ, իսկ Կակատնաժողովի մյուս մասնագից երկիրները համացայնած են։ Ռուսիո արդակին կորձոց նախարար Սերգեյ Լավրով Միացյալ Նահանգներու Պետական քարտուղար Ջոն Քերիի հետ հերրախոսային զրույցի ընթացքին վերահաստատած է Մոսկվայի ճիրքորոշումը Խրիմի հանրակրվեի վերաբերյալ։ Ռուսիո և Միացյալ Նահանգներու ներկայացուցիչները սակայն պայմանավորված են այսուհետևևս շարունակել միասնական աշխատանքը ուկրաինական խնդիրը լուծել ուղղությամբ, որուն լավագույն ուղին կնկատվի սահմանադրական բարեփոխումներ կատարելը, որ աջակցություն կստանա միջազգային հանրության կողմէ և կհամապատասխանէ Ուկրաինայի շահերուն դարաձաշրջանին մեջ։ Բացի այդ, Լավրով գոչ Ռադե Վաշինգտոնին
օգտագործել ազդեցությունը Կիևի վրա, որպեսզի գանխե ազգայնականներու եւ ծայրահեղականներու սատրիչ փողոքի շարժումները, որոնք արդեն իսկ զոհերու բաջարդ հարցած են։ Քերի իր գարկին հայտարարած է, որ Միացյալ Նահանգներ արդեն համապատասխան աշխատանքներ կգադարի եւ հույս ունի, որ անոնք իրենց դրական արդյունքը գունենան շատ շուտով։ Աբահովական կետնի վրա Ուկրաինայի պաշտպանության նախարար Իգոր Թենյուխ հայտնեց, թե մինչեւ մարտ 21-ը Ռուսիո հետ զինատաթար գնկած են։ Փետրվար 28-ին սկսած ռուսական զորքերը արգելափակած էին Խրիմ դեղագայված ուկրաինական զորքերու դեղաշարժը։ Ըստ Ուկրաինայի պաշտպանության նախարարի համաձայնություն Սերգ Պերվաձե, որ ռուսական կողմը մինչև մարտ 21 որևէ միջոց չի ձեռնարկեր Խրիմի մեջ դեղագայված ուկրաինական ռազմախարիսխներուն թեմ։ Սակայն այս հրատաթարին զուգահեռ Ուկրաինայի խորհրդարանը այսօր հաստատեց նախագահական հրամանակիրը մասնակից զորահավաք սկսելու մասին, նախապատրաստվելով թիմակրավել ռուսական որևէ ներխուժում։ Սուրյո մեջ գշարնակվին զինյալ ձանրփախումները մասնավորապար Կալամուն շրջանին մեջ Եբրուտ քաղաքին վրա վարչագարկի ուժերու եւ Հեզբալայի դիրաբեդութենեն յետք։ Երբուտեն ներկարգը հասած է մոտակա այլ քյուղերով լիտային ռենկուսին, մինչ լեռնային աժրամ շրջանը ագանադես կտարնա նոր հարցագումներու, նգադի արնելով, որ Եբրուտեն հերացած ընդիմադիր միավորները աբաստանած են այդ շրջաններուն մեջ։ Լրատվական դեղեկություններ նշեցին, որ առնվազն երկու անձեր սպաննված են եւ քանի մի ուրիշներ վիրավորված, երբ հրասանտներ ինգած են Դամասկոսի գլխավոր հրաբարակներեն մեկուն վրա։ Փախումները կանեւ գշարնակվին հարավային դեռ համարզին, ինչպես նաեւ Հալեբի քյուղական զանազան շրջաններու մեջ։ Քաղաքական արումով Սուրյո խորհրդարանը այսօր վերջնականապես վավերացուց ընդրական նախագահական նոր օրենքը։ Նաև քաղաքական արումով մինչ Միացյալ Նահանգներ կնշանակեր Սուրյո հարցով նոր բադվիրակը, միջազգային միջնորդ Տախտար Էբրահիմի այցելեց Թեհրան եւ դեսակցություններ ունեցավ Իրանցի պատասխանատուներուն հետ։ Իսկ մագի ընդհանուր քարտուղար Բան Քի-մուն հայտարարեց, որ Էբրահիմիի Թեհրան գդարած այցելությունը հարմար չէ, անգոչ ուղեց վերագենտանացնելու չանկերը Սուրյո մեջ հագամարդության խաղաղ լուծում գտնելու ուղությամբ։ Սերբիո խորհրդարանական ընտրություններուն հաղթած է Սերբիո իշխող հարաճաթեմ գուսակցությունը, ստանալով խորհրդարանի 250 աթոռներեն 160-ը։ Երկրորդ թիրքը իշխող գուսակցության կոալիցիոն կորձընկեր սոցիալիստները գրաված են, որոնք այս խորհրդարանական ընտրություններու նախնական արդյունքներուն համաձայն ստացած են 50 աթոռ։ Սերբիո հարաճաթեմ գուսակցությունը նախաձեռնած էր խորհրդարանական արդագարգ ընտրություններու երկրին բարեփոխումներ եւ հագապտածության պայքար իրականացնելու նպատակով։ Այս գուսակցությունը նաեւ նախաձեռնած է Եվրոմիության անդամակցելուն ուղված բանակցություններուն։ Նշենք, որ խորհրդարանական ընտրություններուն նախորդած Կարոզարշավի հանքրվանին ընթացքին մասնավոր գետրոնացում հաստատված էր Սերբիա-Կոսովո հարաբերություններուն վրա։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Հանագը ականված ինքնաշարժմը կբայթեցնե բեկայի մեջ, իսկ Նեբեյասմենի անսիսպանական գործողությունը կծկե երկու զով։ Սկուշավոր անտարդություն կդիրե Տրիպոլիի մեջ, վերջին երեք օրերու փախումներու զոհերուն թիվը կբարձրանա առնվազն 17-ի։ Խրիմի մեջ ժողովրդին մեծամասնությունը կբահանչե միանալ Ռուսիո։ Ֆյուչեր ներգացուցինք հայերեն լուրերով հաղորդումը ցեզ հետ կլանք վաղը 4-ից 7-ը։